Առաջին եթերում հարցազրույցն է։ Ուշագրավ զուգատիպությամբ հասարակական տրամադրություններում ռելաքսային օրերը։ Երեք մեծ լորեցու հովանու ներքո նշվեց գրքի տոնը, որին էլ հաջորդում են մայրենի լեզվին նվիրված օրերը։ Դե մեզ մնում է առավելագույնը վերցնել այս օրերի մեզ տված հնարավորությունից։ Անտարես հրատարակության գլխավոր խմբագիր գրականագետ Արքմենիկ Նիկողոսյան, բարևարք։ Պարզվում է, ամեն ինչ մեզանից է կախված։ Ոչ միշտ է, որ քաղաքական ինֆորմացիան դուրամարս է, ի տարբերություն այս օրերի լրահոսի։ Իհարկե, եւ մշտապես է այդպես, եւ գրքի օրը նշելու, հատկապես սոցիալական ցանցերով գրքի օրը քարոզելու այդ միտումը, նաեւ մարդկանց ուղեղները այդ քաղաքական եւ հմնիսկ իսկապես սնամեջ բանավեճերից բեռնաթափերն է, որովհետև դրանց վրա կենտրոնացվածությունը մանավանդ երբ որ դրանք չեն ունենում ցանկալի զարգացումներ, սպասելի զարգացումներ եւ իրենց հետ բերում են հիասթափություններ, կարող են չափազանց խոր դեպրեսիաների պատճառ դառնալ, իսկ գիրքն ինքը ու մանավանդ Հովհանես Թումանյանը միշտ լավատեսության խորհրդանիշ են եղել եւ դեպրեսիաների ազատագրելու միջոց, այնպես որ կարծում եմ հենց այս քաղաքական զարգացումների ֆոնին ու զուգահեռ գրքի տոնի համընկնումը ինչ որտեղ նաև կարևոր էր։ Այս օրերը ակտիվ օրեր համարենք նախ։ Կարող ենք արդեն համարել ակտիվ օրեր, եթե նախկինում օրինակ այս ակտիվությամբ, այս ակտիվությունը մեզ թույլ տալիս է ենթադրել, որ ընթերցողական, այսպես ասած, ճգնաժամը հաղթահարված է։ Բուն ճգնաժամի հաղթահարման մասին թերևս մի փոքր վաղ է խոսել, բայց մենք սկզբից էլ, որ նախաձեռնում ենք նմանատիպ միջոցառումներ, գիտակցում ենք, որ կարող են արվել մեծ քայլեր, որոնք ունենան շատ փոքր արդյունքներ, բայց այս մեր ժամանակներում անգամ այդ փոքր արդյունքները շատ կարևոր են, որովհետև գրքի ֆենոմենը մի փոքր այլ է։ Գրքի տված փոքր օգուտը հետագայում կարող է վերածվել ավելի շատ մեծ, ավելի գլոբալ հարցերի լուծման, եւ եթե զուգահեռենք 3-4 տարի առաջվա այս տոնի հետ կապված զգացողությունները եւ այսօր, ապա կարող եմ ասել ահռելի տարբերություններ կան, եւ օրը որպես տոն ընկալելու առումով եւ օրը նշելու առումով, այսինքն միմյանց գրքեր նվիրելու առումով, եւ պատահական չէ, որ հենց փետրվարի 19-ին մարդաշատ են գրախանութները, մարդաշատ են բոլոր միջոցառումները, եւ այդ օրը քաղաքում ավելի շատ մարդկանց կարելի է տեսնել ձեռքներին գիրք եւ անգամ տրանսպորտում ձեռքներին։ Այդ տրամադրությունների մասին այնուամենայնիվ դատել շատ գրքեր հրատարակելու ցուցանիշով, թե խորքում ուրիշ բան է այնուամենայնիվ։ Ես անձամբ իմ կարծիքով շատ գրքեր հրատարակելու ցուցանիշով է, բայց չկենտրոնանանք միայն շատի վրա, շատ եւ բովանդակալից, որովհետեւ երբ որ ասում են ինչու 3-4 տարի առաջ նման շուկով չէին տոնում, իմ պատասխանը գոնե պարզ է, որովհետեւ չկային լավ գրքեր համապատասխան, որպեսզի մարդիկ ցանկանային եւ նվեր ստանալ եւ նվեր տալ, եթե համատելու լինենք թե պոլիգրաֆիական բորակով, թե բովանդակությամբ։ Հետո մարդը չէր գիտակցում գրքի մտերմությունը։ Ոչ թե չէր գիտակցում, այլ մոռացել էր այդ մասին, եւ նաեւ գիտեք, այսօր երբ որ ամեն ինչը մոդեռնիզացվում է, մեր մոտ թյուրընկալում կար, որ չգիտեմ, գիրքը այդ բարի լավ իմաստով, լավ իմաստով իհարկե, չէր գիտակցում, որ գիրքը նույնպես էլի լավ իմաստով ապրանք է, որը պետք է ֆրանջանարել նման կերպ, իհարկե հոգևոր տեսանկյունը չմոռանալով, եւ այսօր առաջարկվող գրքերի տեսականին, հատկապես բովանդակային իմաստով ես շեշտում եմ, որտեղ վերջին տարիներին լրացվեցին բազմաթիվ բացեր թարգմանական դաշտում հատկապես, եւ տպագրվում են գրքեր, որոնք անհնար է չուզենալ ունենալ։ Բայց չտակցնենք, որ կա նաև վատ գրականություն, վատ գրքեր տպված, եւ դա փոքր տոկոս չի կազմում։ Հիմա փորձեք նաև հասկանալ սա, թե մեր ժամանակ այդքան շատ չի այս եթերաժամին տրամադրված։ Վատ գրականություն առավելապես լավ գրակնադատների պակասի է դեպի։ Ես վատի կողքին չէի օգտագործի գրականություն բառը, ճիշտն ասած, որովհետեւ դա արտադրանք է, որը մեր ժամանակներում տեխնոլոգիաների զարգացման, նաև ինչ որտեղ չուկայական հարաբերությունների առումով կարող է ցանկացած առաջ խոսում ենք մարդուն ճիշտ կերակրելու սկզբունքից։ Գիտեք, եթե անգամ մենք ենք որոշում, թե ինչ կերակրենք, ամեն դեպքում ամեն մարդ իր խնդիրը ունի, մեկը ստամոքսի խոց ունի, մեկը չգիտեմ ինչ խնդրեմ ունի, եւ որոշակի կերակուրներ իրեն թույլատրված չեն։ Լավ, այդ դեպքում այդ բալանսը նախկինում ինչպես էր պահպանում։ Նախկինում պահպանում էր շատ վատ ձևով, եւ ես չէի ուզի դա վերականգնվեր, կար գրակնություն կոչվածը, որը
Амена лав лав зерк берундерице вор хортайн танете то анках петаканутсян пайманеру менкунэнг. Айл харце вор зер нешат гракна датуцуна мети мастов артен. Дракани мастов амена тарбер пачарнери евангаманкнери берумов хачахаки чи андрадарнум тпагрвох гракануцян ев аржеворумнер хамапатасхан чен арум ев дранит ярке зарманали кароге тфал байц авели шат шахуме хенц Ват хотана вора, каргану мы, иншортег наебца ларцакел, наебца аскелов лавгер кери, лавгера камца. Есть вера дарцне, здесь хорштайн, жаманак нерка мотацо гутян, ми хангаманк нашело вор. Хорштайн гракан на датцюне, айну амене нич каругацав, заспел порткуме. Хасканале инч нам ясак нерку. Байц, менк айсор ирани катаинк, айн гракан на датцюне, вора заспел, айсор шат банер, ев шат иревит. Кидек цангаца заспум, ес демем. Заспан гракануцян мидзотсов. Айл харце вор лав гракануцун карталов лав фирмер наелов мец арвестия шфпелов инчи наев мер херостан керуцнера дранум кароган мез друмуннал марткан смот зеваворви барцер чашак хасаракуцян меч ев инкнин камержвен эт болор ват еревитнера. Эдепкун ворне марту чашаки чапаниша кам авели дипок асац. Ворне айт усяли, картяли, жаманакакиц марту чапаниш. Чапанишнери харцан танапеш шат джваре ми покер кеннел, воровете эстагел тарбер бнаворуцуннери, тарбер хокебанакан еревуйтнери хет горцунен, кеф чморанак вор верчерес ми шат ват барнок та горцун, элитар гракануцун, чикали, этпес заспел. Գրականության ուժը ընդհանրապես, որտեվ գրականություն ինքը բազմա ընկալելի երևույթ է և յուրաքանչյուրը կարող է գտնել իր համար օգտակարը կամ մերժելի նույն գրքում, երկու մարդ կարող է նույն բանը կարդալ և մեկը մերժել մյուսը ընդունել և այս պարագայում կախված է ընթերցողի կրթական ցենզից, էլի եմ ասում, մակարդակից, թե նա ինչ գիրք կընտրի, որովհետև, երբ որ մենք խոսում ենք ասենք վատի մասին, խոտանի մասին, չգիտես ինչու առավելապես կենտրոնանում ենք բաց տեսարանների, ինչ-որ ոչ հայերեն բառերի կիրառության վրա, երբ որ չափանիշը, սա ես կարող եմ միանշանակ ասել, պետք է բխեցվի բովանդակությունից և գեղարվեստական իրացումից։ Միգուցե խնդիրը նրանում է, որ մենք կար ինչ-որ մի ժամանակ, երբ մենք զգում էինք բարձրակետը, այսինքն տեսնում էինք այն մարդկանց, ովքեր կրում էին արժեքի չափանիշը իրենց վրա, և հիմա այդ մարդիկ չեն երևում։ Կա այդպիսի խնդիր, ընդհանրապես անկախության շրջանի մեր պետականության մեծագույն խնդիրներից մեկը իդեալի բացակայությունն է։ Իդեալի բացակայությունն է, որովհետև մենք հոգևոր բարոյական բազմաթիվ անկումներ ունեցանք և արժեքային համակարգը չափազանց փոխվեց։ Այսօր դժվար է ունենալ նման մտավորականներ, ինչպիսին Մաթևոսյաններ խորհրդային շրջանում։ Այսինքն մի բանը, երբ Աբովյանով Մաթևոսյանն է քայլում, մեկ այլ բանը, երբ չես տեսնում, ով է իջնում։ Կա նման բան, բայց դա միայն գրողների խնդիրը չի, դա նաև հասարակության խնդիրն է, փոխված արժե համակարգի խնդիրն է, որովհետև եղավ մի ժամանակաշրջան, որի շորշոտները այսօր էլ կան ցավոք, երբ որ գրի հետ կապված, գրականության հետ կապված, մշակույթի հետ կապված մարդիկ արհամարվեցին, այսպես հետին պլան մղվեցին և նրանց խոսքը չդարձավ ոգևորող, արժևորող, հետևաբար ազդեցությունը հասարակության վրա նվազեց, բայց այստեղ ես մի բան ուզում եմ անպայման շեշտել, դա չի նշանակում, որ այսօր մենք ունենք պակաս տաղանդով ուժտված գրողներ, կամ այսօր չունենք այնպիսի գրողներ, որոնցով կարող ենք հպարտանալ։ Պարզապես արժե համակարգն է փոխվել։ Դա ոչ ոք չի ժխտում, դա հնարավոր էլ չի ժխտել, որովհետև չկա այդպիսի ժամանակ, երբ չլինեն տաղանդավոր մարդիկ, բայց ինչքանով է տաղանդավոր մարդու ազդեցությունը հասարակական տրամադրության, մտածելակերպի ձևավորման, արժեքի ձևավորման վրա։ Մենք այս խզման մասին ենք խոսում։ Ես ուզում եմ մի փոքր ավելի պատկերավոր օրինակ բերել։ Օրինակ, մինչև չգնաց Լևոն Խեչոյանը, մենք չտեսանք ծառի բուն տարիքը։ Մինչև չգնաց Վահանը, չտեսանք, որ այդ գրչի տակ նաև մեկ այլ ուրիշ Վահան է ապրում։ Հասկանում եք ինչ եմ ակնարկում։ Անպայման, բայց ես դա կնայի դրան լայն իմաստով, հասարակությունը վերջապես հասկացավ, բայց Լևոնը
իր կենթանության օրոք Խեչոյանը ունեցել է իր երկրպագուների ահռելի բանակը, իր գրականությունը գնահատողների ահռելի բանակը եւ գնահատման, թեր գնահատման կամ կիսատ գնահատման խնդիր չկա Խեչոյանի հետ կապված։ Այլ հարցը, որ իսկապես բարձրակարգ այդ գրողը հասարակական լայն շրջանակներում ճանաչելի չէր եւ այդքան շատ չէր ընթերցվում։ Սա ավելի շատ հասարակական խնդիր է, էլի եմ կրկնում, քան ընդհանուր։ Այստեղ մեկ այլ ասպեկտ էլ կարծես թե կա։ Վերադառնալով գրաքննադատի անհրաժեշտությանը, թերևս դա այդպես է, չէ՞, նա պետք է լինի մեր իրականությունում։ Գրաքննադատը ես կուզեի, որ որտեվ մեր հասարակության մեջ էլ կա մի փոքր թյուրընկալում կա գրաքննության հետ շփոթ։ Գրաքննադատի բացակայությունն է երևի, որ երբեմն կոչումների, պարգևների, մրցանակների թյուրընկալում է մեզ տալիս եւ մեր նշաձողի, այսպես ասած, տատանում է տեղի ունենում։ Գրաքննադատի բացակայություն կատեգորիկ իմաստով ես չէի ասի, կան գրաքննադատներ, թե չէ իմ մասնագիտությունն էլ ավելորդ կլներ որպես գրականագետ չէ ներկայանալ, պարզապես գրաքննադատի խոսքը այսօր առհամարված է ավելի, որովհետև երբ որ մտածում ես մարդիկ գիրք չեն կարդում, էլ ուր մնաց այդ գրքի մասին գրվածը կարդան, սա մեկ խնդիր։ Երկրորդը այդ տենց այդ փոխված արժեհամակարգի հետ բարեհոգեբանական անկման եւ ձևավորված վատ մարդկային հարաբերությունների պատճառով է, որ մենք ունենում ենք մրցանակակիրներ, որոնք չպետք է ստանային տվյալ մրցանակը, մենք ունենում ենք բազմաթիվ զզվելի երևույթներ գրական ու մշակութային դաշտում, որոնք չպետք է լինեին, բայց դրանք էլ ցավոք գրաքննադատն են, նա պետք է աներ դա, որ մենք չգնայինք այսպես կատարվածը։ Գուցե գրաքննադատներ, օրինակ, եղել են տարբեր մրցանակաբաշխություններ, որոնց դեմ անձամբ ես բազմաթիվ ելույթներ եմ ունեցել, հոդվածներով հանդես եմ եկել, բայց դրանք դեմ են առնում այսպես կոչված մի պատի, որովհետև կամիսերունդ արդեն խորհրդային շրջանից եկած տարբեր կապերով փող պայմանավորված, թե անձնական, թե ընկերային, թե պաշտոնական գործի աշխատանքային հարաբերություններ եւ իրենց մոտ թասի պահելու, միմյանց պահելու խնդիր կա եւ մի փոքր անպայման հավատացեք, սրան դժվար է այդ պատմեշը ճեղքել։ Լավ, այդուհանդերձ, որտեղ է գրական բանավեճը, այն կարծես թե չի երևում մեծ իմաստով, հրապարակում չի երևում, այստեղից էլ ածանցվում է այն վախը, թե ինչպես փնտրել լավ գրողին, որտեղ գտնել։ Ցավոք դա մեծ խնդիր է, ես անցյալ տարի անգամ հոդվածով հանդես եկա դրա շուրջ, բանավեճը ցավոք ծավալվում է անդրկուլիսներում, ծավալվում է բանավոր այսպես բանավեճերում, եթե կարի այդ բարոտագործել քվրտոսների մեջ եւ որ ամենա ցավալին է ինձ համար Facebook-յան հարթակներում այդ կոմենտների, լայքերի տեսքով եւ ամենա ցավալին այն է, որ այն մարդկանց, ովքեր իսկապես կոչված էին գրական բանավեճը դուրս բերել քաղաքակիրթ հարթություն, թե գրողներ, թե քննադատներ, թե թարգմանիչներ, ցավոք հենց նրանց էլ է երբեմն բավարարում այդ Facebook-յան ասուլիսը, այսպես կոչված։ Գանք լեզվին, մայրենի լեզվին։ Լեզվի պետական տեսչությունը ամեն տարի դժգոհում է, ինչ է կատարվում մեր լեզվի հետ։ Հնարավոր չի դրա դեմ առնել կամ ինչ process-ի հետ մենք գործում ենք։ Ես այսպես եմ կարծում եւ կարծում եմ պատահականություն է, որ փետրվարի 19-ը գիրք նվերելու օրը եւ լեզվի մայրենի օրը իրար շարունակում են, գուցե պատահական են ընտրել, ես չգիտեմ ինչ սկզբունքով են այդ օրը ընտրվել իրար հետևից, բայց դրա մեջ խոր կապ կա, ինչու՞։ Դեմն առնելու մասին խոսեցիք, ես այսպեսի մի կարգախոս ունեմ, եթե ուշադիր նայենք, թե ովքեր են աղավաղում մեր լեզուն հիմնականում, խորքային պատճառները կհանգենք երկու թիրախի թողիզներ են հիմա, առաջինը եթերը, երկրորդը լրագրողները իրենց տեքստերով, որոնք տպագրվում են կայքերում, մամուլում եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, եթե ես կսկսեի կարդալուց, եթե մենք շատ կարդանք եւ հատկապես մեր եթերում հայտնվող հեռուստահաղորդավարները, խմբագիրները, հեռուստատեսություններում աշխատող սրբագրիչները, չգիտեմ, ամենատարբեր աշխատողները, նաև լրագրողները առաջին հերթին, որտեվ դուք երևի ինձ լավ գիտեք, ցավալի է, բայց Հայաստանի լրագրողների մոտ 80%-ը կարդացող չի։ Հիմա կամ լրագրողներին այնուամենայնիվ միայն չթիրախավորեն, որովհետև այդ ամենը շխտայում եմ, որպես այդ ամենը շխտայի մեջը։ Մտեք խորհրդարան, մտեք սերիալներ, մտեք գնացեք ցանկացած։ Հիմա կամ սերիալներին, եթե
մենք ունենանք կարդացած հաղորդավարներ, որոնք հիմնական խոսքն են փոխանցում լսարանին, և կարդացած լրագրողներ, որոնց խոսքն է հիմնականում փոխանցում լսարանին, բնականաբար կունենանք փոխանցվող գրագետ մայրենի տեքստ, ճիշտ է, դա իր այդ շղթայական ռեակցիայով կպայմանավորի մյուս երևույթները, որովհետև եկեք խոստովանենք, որ երբեմն նույն սերիալներում հնչող չափազանց գրական խոսքը մեր ականջին խորթ է, և մեզ թվում է, թե այդ կերպարը չստացված է, մենք ենք մեր սարերում գրական խոսք են հնչում։ Որից մենք ենք մեր սարերում գրական խոսք։ Իհարկե, բայց այնտեղ կամի ոսկե միջին, որը կարողացել են ապահովվել, և ասեմ է, սերիալներում խոսքը ինչու է մեր ականջին երբեմն լավ հնչում, այդ ոչ ճիշտ հայերենը, որովհետև մեզ վարժեցրել են այդ տեսակ խոսքին, եթե գրագիտության կարդացվածության… Սիրիլ հայերենի մասին չի, մենք տարբերակ ենք ժարգոնի, փողոցային տերմինաբանության և խոսակցական լեզվի, այն ինչով մարդիկ ավելի հեշտ են շփվում միմյանց հետ։ Այդ խոսակցական լեզու, երբ որ ասում են, շատ մարդկանց թվում է, թե դա պլյուս անսահմանություն է ազատության իմաստով, բայց խոսակցական լեզուն ևս ունի իր կանոնակարգը, իր օրենքները, իր սահմաններից դուրս գալու և չդուրս գալու հնարավորությունները, որին պետք է տիրապետել, ընդհանրապես լեզվին տիրապետել է գիտությունը, մեզ թվում է, թե մեր մայրենի լեզուն է, և դրա համար առանձնակի ջանքեր չեն պահանջում, որպեսի մենք այն սովորենք, բայց ոչ, առանձնակի ջանքեր են պահանջում դրա համար, և այն մարդիկ, ովքեր ստեղծում են այդ տեքստեր, այդ սերիալներ, այսինքն այն ինչ որ հրամցում է լայն հասարակությանը, որովհետև ի վերջո լայն հասարակությունն է փոխում լեզուն և հիմնական միտումները շեշտադրում, այդ հրամցնողները պետք է կարողանան այդ նրբություններին տիրապետել, որտեղ հասարակությունը միշտ էլ ցույց է տվել, որ լեզվի վերաբերյալ հատկապես արագ արձագանքում և ադապտացում է։ Նույնիսկ այսօր սառնարան բառը, որ այդքան արագ գրական հայերենով մտել է բոլորիս կենցաղ, ես վերջին տարիներին հազվադեպ անգամ հեռավոր գյուղերում, որտեղ ես գնում եմ իմ ծննդավայրն է, անգամ այնտեղ են հազվադեպ օգտագործում խալադելիկ բառ, օրինակ։ Այսինքն հրամցնելուց կախված է, թե ինչպիսի զարգացումներ կունենան, բայց հիմա մենք ավելի ուրիշ մարտահրավերներ ունենք բացասական մեր լեզվի հետ կապված, ես կուզեի դրա մասին խոսենք, կապված էլեկտրոնային սարքերի ու հատկապես սոցիալական կայքերում այդ մեր հայրենակիցների շփումների հետ, այդ տրանսլիտ կոչվածը, ոչ հայատար գրությունը, որը թվում է, թե առաջին հայացքից լավ այբուբենն են արհամարում, միտեղ մեղա-մեղա ոչինչ, բայց թվում է, թե դրա մեջ լեզուն աղավաղելու վտանգ չկա, բայց տեսեք Հայաստանի ֆուտբոլի ավակականների վերջին խաղերից մեկի ժամանակ պաստառ էին պատրաստել երկրպագուները, և գրված էր, մենք դզեր կողքին ենք, հայերեն, հայատար, բայց մենք դզեր կողքին ենք, այսինքն սրա մեջ էլ մենք պետք է գտնենք… Այս վտանգի, այս վախի մեջ միգուցե այլ ավելի խոր բան կա, այսինքն երբ մենք մշտապես մտնում ենք այդ բարակույտի մեջ, ապրում ենք դրանով, չէ՞, ինչքան բարեր են դուրս գալիս առօրյայից, ինչքան ինչպիսի հրաշալի բարեր են դուրս գալիս, մենք հետո մոռանում ենք նրանց, բայց նրանք եղել են, չէ՞, մեր արժեքը։ Իհարկե, գիտեք, օրինակ Պաուրսևակը սիրում էր բարաներ կարդալ մեծագույն հաճույքով, ես վերջերս փորձեցի ընդօրինակել այդ իր սովորույթը, և ուղղակի անկեղծ եմ ասում, մեկ-մեկ լաց տանկամ գալիս է, թե ինչ հրաշալի և հրաշալիորեն կիրառական բառեր են դուրս մնացել մեր առօրյա լեզվախոսական։ Ավարտում ենք, այստեղից էլ շղթան, լավ գիրք, լավ ֆիլմ, լավ դրամատուրգիա և լավ մարդ, հարուստ մարդ, այդ բառի կատարյալ իմաստը։ Իհարկե։ Շնորհակալություն մեր հրավերանալու համար։ Արտասուլիսների եթերում Արքեմիկ Նիկողոսյան, Անտարես հրատարակչության գլխավոր խմբագիր, գրականագետ։ Հաջողություն։